Ես ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Հայաստանի շախմատի հավաքականի կազմում Օլիմպիադայի կրկնակի չեմպիոն գրոսմայստեր Տիգրան Պետրոսյանին, հայկական արտիվներ թիմի մենեջեր Արտակ Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոնայք։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօրվա մեր ասուլիսի թեման է chess.com կայքի կազմակերպած Process Liga-ի ակումբային մրցաշարում հայկական արտիվներ թիմի որակազրկման խնդիրը, որ մեր բանախոսները կանդրադառնան թեմային, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ, պարոն Մանուկյան, երևի դուք սկսեք։ Շնորհակալություն, ես կփորձեմ հիմնականը մակրո միջավայրը ներկայացնեմ, այսինքն առանցքային դերակատարումը եւ կոնկրետ քանի որ հաղորդակցությունը, որը chess.com-ը տարածում է, այնտեղ շեշտված է կոնկրետ մեր բազմավաստակ շախմատիստ Տիգրան Պետրոսյանի անունը, կոնկրետ իր մասով մտահոգություններին ինքը կանդրադառնա։ Ես այս ողջ պատմության մեջ կուզենայի 3 բաղադրիչ առանձնացնել։ Առաջինը դա սպորտային է։ Սպորտային բաղադրիչով ըստ էության այս առցանց մրցաշարերը անցկացվում են ինչպես առցանց, այնպես էլ ըստ էության իրական, երբ որ մարդիկ մրցում են իր հետ խաղատախտակի առջև։ Ասեմ, որ մենք գործող 2018 թվականի չեմպիոն ենք եւ նաեւ չեմպիոնություն ենք նվաճել այս տարի միայն առցանց առաջ իրականացվող շախմատում։ Այսինքն մենք բացի նաեւ որ ապացուցել ենք մեր ուժը առցանց, նաեւ 4 երկրների միջև պայքարում Սան Ֆրանցիսկոյում տեղ ունեցած բոլորի առջև այդ մրցաշարին ապացուցել ենք, որ մենք արժանի ենք լինել չեմպիոն։ Սա բոլոր նրանց համար, որպեսզի պարզ դառնա, որ միայն առցանց չի, այստեղ նաև իրական ժամանակահատվածում է այդ չեմպիոնական կոչումը խաղարկում։ Եվ ես այդ հաղթական թիմի անդամ եմ, որը որ նաև նպաստել է իննման ունեցել հաղթանակի մեջ։ Երկրորդը, սպորտային զուտտեսանկյունից մենք 3 նամակ ենք ստացել chess.com-ից, որը որ ըստ էության 2 տարբերակ էր մեզ առաջարկվում, կամ ընդունել մի բան, որը որ չկա, կամ եւ շարունակել մեր գործունեությունը որպես թիմ, որպես լավագույն, այսպես ասած, թիմերից մեկը, որը որ իր լումանունի chess.com-ի կայացման մեջ, եւ կամ երկրորդը սկսել ինչ որ առումով քննարկումներ այս ֆորմատում։ Ես ինքս որպես թիմի մենեջեր իմ համար անընդունելի է որևէ կարգի չհիմնավորված եւ ըստ էության ըստ ասեկոսների կամ կոմենտների մակարդակով մոտեցումը, հետեւաբար ես ինքս որոշել եմ, որ մենք հաջորդ տարիներին կդադարեցնենք ընդհանրապես մեր մասնակցությունը այս մրցաշարին։ Այսինքն, երբ որ ճիշտ եք վերնագրում որակազրկումը, այդ որակազրկում չի, դա որոշում է, որ մենք չենք պատրաստվում այսուհետև մասնակցել chess.com-ի կողմից, այսինքն մեր թիմը բոյկոտում է մեծ հաշվով մեր մասնակցությունը, որովհետև ինչեմ ես այսպես ձևակերպում, եթե ես ուզենայի որ մենք մասնակցենք, դրա հնարավորությունը առնվազն մեզ 3-վա դրությամբ տրամադրված է եղել եւ մենք մերժել ենք այդ։ Հիմա սպորտային բաղադրիչի մասով ասեմ, որ նորից պայմանները, բոլոր վավերապայմանները, որոնցով անվտանգությունը ստուգվում է, դա իրականացվում է chess.com-ի միջոցով։ Գիտեք, որ կիսաեզրափակիչ եւ եզրափակիչ փուլ է եղել եւ ամեն խաղացող նախապես բոլոր այդ ընթացակարգերին հետևում, այսինքն ավելին ասեմ, նույնիսկ խաղի ընթացքում, եթե կոնկրետ դրվագներ կա, կանոնադրության հնարավորություն կա, որ կոնկրետ խաղացողին ասեն, օրինակ, եթե ներքև ես նայում, հենց ցույց տու ներքևը ինչա, եւ նման միջամտություններ եղել են, ինչպես հիմա, այնպես էլ նաեւ օլիմպիադայի ժամանակ, հա, օրինակ։ Այսինքն ասածս այն է, որ այդ ընթացակարգերը կան, ընթացակարգերին մենք հետևել ենք։ Եվ հիմա զարմանալի է, որ այս մասով հասկանալի է, որ ողջ շախմատային աշխարհը եւ կազմակերպիչները, քանի որ ամերիկյան ընկերությունը, նրանք մեծապես հետաքրված են նաեւ առևտրային ընկերությունը, որ ամերիկյան թիմը, որը համալրված է ըստ էության իրենց հավաքականով եւ ի սկզբանե համարվում է ֆավորիտ, այլ հավասար պայմաններում հաղթի, որտեղ սա նշանակում է ներդրումների հատուց, նշանակում է, որ ամերիկյան շախմատի մասսայականացումը եւ այլն, եւ այլն։ Ցավոք իրենց համար շախմատը սպորտաձև է եւ ոչ միշտ է, ինչպես պատերազմում, քանակով ավել կամ ուժերը թվականակով նշանակում, որ որակապես լավ ուժեր։ Եվ ինչ ասեմ, այդ օրը չնայած համալրված էր աշխարհի մեգա աստղերով, բայց եթե մարդիկ չեն կարողանում այդ օրը խաղան եւ օրինակ հաղթած դիրքը գայսեն պարտվում են դրանով մեղադրել մրցակցին ինչ որ մի բանի մեջ, սա կարծում եմ անընդունելի եւ
առնվազն դրամաբանական չի։ Երկրորդը քաղաքական կոմպոնենտը ես փորձեմ ասեմ, ու գաղտնիք չի, որ Չեսքոմի հեղինակությունը մեծ հաշվով եւ ընդհանրապես արցան շախմատի հեղինակությունը էական վնաս հասցվեց շախմատի օլիմպիադայում եւ այստեղ մեծ լումա ունեցավ նաեւ Հայաստանի թիմը, ու նկատմամբ անարդար որոշում եղա, որի մասով նաեւ կրթության գիտության նախարարությունը, շախմատի ֆեդերացիան, հենց նույն խաղացողները բազմիցս խոսել են, այսինքն ակնհայտ է, որ արցան շախմատի Չեսքոմի կազմակերպչական ունակությունների մասով մեծ մտավախություն կա, եւ այլ հավասար պայմաններում հասկանալի է, որ հայկական թիմի միջոցով նման հակակշիռ անելու գայթակղությունները բավականաչափ մեծանում էին, հատկապես երբ որ խաղադրույքն էր դրված ամերիկյան շախմատային թիմը եւ ամերիկյան առաջատար շախմատիստների արցանց համակարգերում դժգոհությունը եւ հայկական շախմատը։ Եվ այս ամենով հանդերձ ես նաեւ կուզենամ հիշեցնեմ, որ սպորտային բաղադրիչի տեսանկյունից չափազանց կարևոր է արդարությունը։ Եվ այս համատեքստում, երբ որ կազմակերպչական այս ուղղություններն են քննարկում, այնտեղ պայմանագիր կա, որ կազմակերպիչները իրենք կարող են որոշել կամայական որոշում, այսինքն կարող են ասել, որ դու ես ես, դու են ես, և մենք դրա նախադեպը, վատ նախադեպը ունեցել ենք նաև այս ընթացիկ խաղարկման ժամանակ, երբ որ օրինակ ամերիկյան թիմը հանդիպում է ռուսական թիմի հետ, այնտեղ ով պետք է սպիտակով խաղա, ով պետք է սևով խաղա, ըստ էության կազմակերպիչների մեխն է, և ռուսական թիմը ասում է, որ ձեր մեխն է, մենք պատրաստ ենք շարունակել այս մրցամարտը, երբ որ դուք ձեր մեխը ուղղեք, բայց քանի որ այնուս կողմը ամերիկյան ըստ էության էլի թիմ էր, որոշում կայացվեց, որ չենք այս շտկումը անում, չնայած մեր մեխը, և ռուսական թիմն էլ ի նշան դրա բոյկոտեց և չխաղաց վերջի մրցախաղը, այսինքն ես սա ուզում եմ ասեմ, որ այս բոլոր հանգամանքներով մեծ հաշվով մոդելի հիմքում դրված է ամերության կանխավարկածի ոտնահարումը և կամայական որոշումների ընդունումը։ Եվ ես փորձեմ ամփոփել, եթե հարցերը լինեն, խնդրում եմ, որ արցանց ռեժիմով անդրադառնան նաև Տիգրան Պետրոսյանի ելույթից հետո, ես վերջում ամփոփեմ, որ մենք երեք երեկոյան ստացել ենք այդ կոնֆ, այսպես ասած, փակ նամակը, որում որ ասում էր այդ երկու հնարավորությունը և խոսում էր Տիգրան Պետրոսյանի մասով, մենք այս մերժել ենք այդ երկու տարբերակներից, ըստ էության գնացել ենք նրան, որ մենք չենք մասնակցի այս, որովհետև եթե նման կարգի ոչ հիմնավորված մոտեցումներ են լինում, և նաև Տիգրան Պետրոսյանը այսօր նախաձեռնել այս ասուլիսը, ես իմ մասը պարզաբանեցի, ներկայացրեցի, իսկ Տիգրան Պետրոսյանը արդեն դատական նաև և իրավական գործընթացների մասով կասի իր մոտեցումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, միշտ դատական ու իրավական գործընթացների մասին խոսելը, որպեսզի մեր հետևորդների համար ավելի հասկանալի լինի, կասեք, պաշտոնական բացատրությունը որն է որակ ազգվան, իրենք ինչպես են պատճառաբանում։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ անձամբ ինձ այդպես կոնկրետ բացատրություն չի տրվել, այսինքն ես ընդհանրապես նման, որ նմանատիպ կասկածներ կա, իմացել եմ պարոն Մանուկյանից, որը որ ասաց, որ նմանատիպ նամակ աստացել Չեսքոմ սայտից, տնօրինությունից, այսպես ասեմ, և ես էլ միանգամից ոնց որ իրենց նամակ ուղեցի, բացատրություններ պահանջելով, նամակի պարունակությունը շատ երկար էր, շատ չեմ մանրանա, բայց միտքը նա էր, որ նախ առաջին հերթին, եթե իմ անունն է շոշափում, դուք պետք է ինձ ինչ-որ հարցեր ուղեք, և երկրորդը ես իրենց զգուշացրեցի, որ ես այն մարդը չեմ, եթե շախ Չեսքովի պատմության մեջ եղել են դեպքեր, երբ որ նրանք անհիմն մեղադրել են ոչ մի բացատրություն, ոչ մի ապացույց չներկայացնելով, և դա այդպես ոնց որ սղացել գնացել է, ես իրենց ուղղակի նշեցի, որ միանշանակ դատական հայց եմ սկսելու, ինչին պատասխան չեղավ, և միայն այսօր առավոտյան, երբ որ արդեն իրենք որոշեցին այդ որոշումը հանրայնացնեն, ստացանք նամակ, որտեղ ես էլ էի կցված, որտեղ որ գրված է, որ սա մեր վերջնական որոշումն է, և այն կետին անդրադառնալով, որ ես ասել եմ դատական հայց եմ ներկայացնելու, նրանք ընդամենը պատասխանեցին, որ դու չես կարող, քանի որ դու ստորագրել ես այսպիսի պայմանագիր, որ մեր հայեցողության վրա են նման որոշումները։ Իրավական մասով դեռ իհարկե ճշտումներ պետք է արվեն, հիմա չեմ կարող միանշանակ ասել ինչ փուլով կգնանք, բայց միանշանակ եթե գետ 1% տարբերակ եղավ իրավական այս հարցին լուծում տալու, ես մինչևը չգնալու եմ, իսկ հիմա մնացած հարցերին անդրադառնալ եմ։ Եթե թույլ տաք, ես մի բան էլ հավելեմ, որը որ մոռացա ասել,
Երբ որ ես ասում եմ նաև ՉԵՍԿՕՄ-ի մասին եւ Հայաստանի նկատմամբ անարթայ վերաբերմունք օլիմպիադային, ակնհայտ է որ հեղինակությունը նվազել է եւ այլ հավասար պայմաններում բոլոր այս առցանց պլատֆորմերը իսկ ՉԵՍԿՕՄ-ը առավել եւս, քանի որ ինքը միայն կոմերցիոն առևտրային նպատակներ հետապնդող է, նա ուզում է ներկայացնել որ իր ծրագրերը դրանք լավագույն լուծումներն են, այստեղ ամեն ինչ անվտանգ է, շատ արագ բոլոր այն մարդիկ, որ իրապես խարդախություններ են իրականացնում, ամեն ինչպես իրանքով ազդում են, որ կարողանում են բացահայտել, այս առումով խնդիր կա նաև այդ սասանված հեղինակությունը վերականգնել եւ կամայական նման կարգի թվացյալ եւ արհեստական կոնֆլիկտ ըստ էության մեծացնում է այս կայքի նկատմամբ եւ այս կայքի միջոցառումների էֆեկտիվության նկատմամբ հանրային հետաքրքրություն։ Այսինքն սա էլ է հավելյալ մոտիվ, որը կարծում եմ նաև այս ներկայ ժամանակաշրջանը հաշվի առնելով եւ նաև հաշվի առնելով որ ՉԵՍԿՕՄ-ի հետ կապված էլ այնտեղ ֆունկցիոներների մեջ բավականաչափ մեր հակառակորդ երկրի ներկայացուցիչներ կամ դրանց շահերը սպասարկող անուղակի ձևով ներկայացուցիչներ կան, պահնել էր կարծես թե ընտրված հենց այդ ժամանակաշրջանի մոտ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե կարելի, պարոն Պետրոսյան, կվերհիշեք նմանատիպ խնդիր ընդհանրապես ՉԵՍԿՕՄ-ի կազմակերպած մրցաշարում եղել է, թե ոչ, եւ ձեր գործընկեր շախմատիստները կամ թիմերը արձագանքել են։ Ճիշտ ասած, որոշումը դեռ նոր ենք ստացել։ Ես առավոտյան երբ որ զարթնացի, արդեն իմ ընկերների շախմատի ստարտասահմանից շատերն էին ինձ գրել, որ ինչ դրամատություն է, ինչի մասին է խոսքը։ Բնականաբար բոլորը կողքին կանգնած են եւ դա ոչ միայն խոսքերով կլինի, այլ վստահ եմ արձագանքը կլինի լայնամասշտաբ։ Նման որոշումներ շատ են եղել առասարակ ՉԵՍԿՕՄ-ում, բայց թե հայ շախմատիստների հանդեպ են եղել ժամանակ առ ժամանակ կասկածներ, թե այլ երկրի տարբեր, բայց այսպես ասեմ, եւ այդ ամեն ինչը միշտ մնում է այս փակագծերի մեջ, հա, միշտ ասվում է, որ կան կասկածներ եւ խնդրում ենք այսին շախմատիստը էլ չմասնակցի, հա, նմանատիպ մրցաշարի։ Հիմնականում դրանով սահմանափակվում է, բայց սա նախատեպ դեպք է, երբ որ նրանք ոնց որ բացեի բաց ասում են, որ այսին շախմատիստը կասկածվում է, հա, միշտ ոնց որ ավելի փակ է, գուլիսների ետևում է տանում։ Իհարկե, անդրադառնալով խաղ մրցաշարի կանոններին, ինչպես արդեն ասվեց, ուզում եմ մի քիչ ավելի մանրանամ պայմաններից էր, օրինակ, որ պետքա վեբ կամերան միացած լինի ամբողջ ընթացքում, այդ պայմանը կատարվելա ամբողջությամբ։ Պայմաններից էր, որ գո համակարգչի screen sharing, այսպես ասվածը, պետքա միշտ միացած լինի, որ իրանք տեսնեն, թե դու այ ինչ որ մի բան անում ես գո համակարգչով, թե չէ, այդ պայմանը նույնպես կատարվելա ամբողջությամբ 100%-ով։ Պայմաններից էր, որ ցանկացած պահի մրցավարը կարող է միջամտել եւ ասել, որ քեզ ցույց տաս քո կողքը ինչա դրված, ինչա արվում, ինչա կատարվում։ Այդ պայմանը նրանք երբեք ինձ չեն դիմել, որ ես խաղի ընթացքում որևիցե կերպ ինչ որ բան ցույց տամ, իսկ խաղից առաջ խնդրել են եւ տեսել են ամբողջ սրահը, որտեղ որ ես նստած եմ եղել եւ մասնակցել եմ այդ խաղին։ Ինչի համար եմ այդ ամեն ինչ ասում, որ իրենց կողմից առաջադրված բոլոր պայմանները fair play-ի կատարման պահպանվել են եւ իրենք խոսում են նամակի մեջ նաեւ կիսաեզրափակչի մասին, այստեղ նույնիսկ ծիծաղել է ասել, որովհետեւ եթե կիսաեզրափակչում ինչ որ խախտում են նկատել, կիսաեզրափակիչը 2 օր առաջ է եղել եզրափակչից, ինչու՞ չասել դրա մասին, որ նմանատիպ կասկածներ կան, ինչու՞ չհետաքննել դա։ Ես այս ամենի մեջ այն միտումն եմ տեսնում, որ կիսաեզրափակչում մենք նույնպես ֆավորիտ թիմ չէինք, եւ երբ որ մենք հաղթել ենք, եզրափակչում պետք է հանդիպեինք ամերիկյան թիմի հետ, որտեղ որ բնականաբար ֆավորիտը ամերիկյան թիմն էր, ավելի բարձր վարկանիշով, ավելի ուժեղ շախմատիստներ էին, եւ նրանք հույս ունեին, որ հեշտ կհաղթի ամերիկյան թիմը եւ կդառնա չեմպիոն։ Կարծում եմ այդ պատճառով ուղղակի տենց սպասել են ինչ որ տեսնեն ոնց կավարտվի բան, եւ երբ որ մենք ենք վերջի վերջո հաղթել, արդեն սկսել են ինչ որ բաներ մանգալ, ոնց այդ ամեն ինչ ոնց որ հաղթանակը ոնց անեն, որ մեզ չտան։ Իհարկե շատ իրանց համար ցավալի է, եւ ու չեմ ուզում ասեմ ամոթ, ամեն դեպքում սպորտ է, բոլորսը կարող ենք թույլին ավելի պարտվել, բայց սա սպորտ է վերջի վերջո։
Եվ մեզ հաջողվել է հաղթել, ես օրինակ միշտ արժանի ընդունում եմ իմ պարտությունները եւ շնորհավորում եմ հակառակորդներին, ինչ որ չարեցին մեր հակառակորդները, հա, այսպես ասեմ։ Շատ շատ արդեր խոսվելու այս թեմայով, ես վստահ եմ, որովհետեւ շատ շախմատիստների մոտ ամբողջ աշխարհում արդեն հավաքվել էր այս օնլայն շախմատ, այս օնլայն մրցաշարերը, այս անարդարությունները, ինչ է լինում, որ կա մայական որոշումներ։ Ну, մի գուցե եւ ինձանով սկսվի այս պայքարը նմանատիպ անարդար որոշումների դեմ, քանի որ հիմնականում շախմատիստները այդպես հեշտ հանձնվել են եւ չեն պայքարել, բայց ես վստահ եմ, որ այս դեպքը չի լինելու եւ հուսանք, որ շատ մոտ ապագայում կհասնենք նրան, որ այդ որոշումը փոխվի եւ ներողություն կընտրեն, եւ տեսնենք ուր կհասնենք։ Ես հենց դա նկատի ունեի, որ քանի որ եզակի դեպքեր չեն անհիմն որակալ զրկելը կամ խաղից խաղալու հնարավորությունից զրկելը, միգուցե այդ ամեն ինչը համախմբվի, բոլորն ակ օգեր դժգոհությունները ունեցել եւ այդպես համակարգված փորձեք այդ խնդրի լուծումը։ Միանշանակ, ուղղակի սա հիշեցնեմ, որ այսպես ասած օֆիցիալ ինչ-որ իդեի տակ անցկացվող այդպես ինչ-որ աշխարհի առաջնություն չէր, սա մասնավոր կայքի անցկացված առաջնություն է, եւ շախմատիստներից շատերը միգուցե ուղղակի ասել են՝ լավ, այդքան ժամանակ եւ ռեսուրս չծախսենք հետաքննությունների, դատական process-ների վրա, միգուցե եւ ես չգիտեմ ոնց են մտածել նման մարդիկ, միգուցե այդ մարդկանց մեջ նաեւ եղել են մարդիկ, ովքեր իրոք մեղավոր են եղել եւ դրա համար չեն ուզեցել հետագա քայլերի գնալ, բայց փաստը, որ այս դեպքում ես անմեղ եմ, ես ոչինչ բան չեմ օգտագործել եւ նույնիսկ այն մեղադրանքները նույնիսկ ծիծաղելի են, եւ իմ կարծիքով էս ամեն ինչը սկսվել է նրանից հետո, երբ որ իմ հակառակորդը վերջի խաղի Վեսլիսոն օնլայն չաթում, այսպես ասած, մեր որտեղ որ այդ մրցաշարներ անցկացվում եւ կոմենտա գրել, որ ոնց էսպես կլինի եւ այլն եւ այլն, ոնց կարող է Տիգրանը այսպես խաղալ, դա իմ համար ուղղակի ծավալի է, եւ ես իրեն պատասխանել եմ, որ երբ որ ես նմանատիպ շախմատիստների հաղթում էի, ինքը դեռ շատ փոքր էր, այսպես ասած, բնականաբար բոլորըդ էլ գիտեք շախմատի մոտ կանգնած մարդիկ եւ ամբողջ աշխարհում գիտեմ, որ ես շատ ուժեղ եմ բլիթ շախմատով, եւ դա խոսքեր չեն ուղակի, ես վաղուց դա ապացուցել եմ հաղթելով բազմաթիվ բլիթ մրցաշարերում, խաղացել եմ նույնիսկ Մագնուս Կարլսեն, Լևոն Արնյան, շատ մոտ եմ եղել աշխարհի չեմպիոն դառնալու բլիթի 17-16 թվականներին, այսինքն այն, որ ես հաղթել եմ ինձանից ավելի բարձր վարկանիշ ունեցող շախմատիստի, դա ոչ առաջի դեպքն է, ոչ էլ ես ձեզ խոստանում եմ վերջինն է լինելու, այսինքն դա էլի է լինելու, եւ նույն Վեսլիսոյին դա իհարկե սա ավելի այսպես կարևոր չէ, բայց ես առաջարկեցի, որ եկեք սպոնսորներ ճարենք, ես քեզ հրավիրում եմ մեծ մրցանակային ֆոնդով մրցաշարի, եւ ես քեզ նորից կհաղթեմ, որպեսզի այդ ամեն խոսակցությունները փակվի։ Ուզում ասեմ, դա իմ կարծիքով ավելի շատ ազդակը այդտեղից է գնացել, որ ամերիկյան շախմատիստը բողոքել է, եւ իրենք էլ դա հիմք ընդունելով, եւ իրենց համար էլ իհարկե տհաճեր էս ամեն ինչ, որ ամերիկյան թիմը պարտվել է։ Միգուցե նաեւ կարող ենք կապել օնլայն օլիմպիադայի հետ, որը անցկացվեց, որովհետեւ այդ օլիմպիադայից հետո, երբ Հայաստանի հավաքականը բոյկոտեց, այսպես ասած, այդ որոշումը եւ դուրս եկավ մրցաշարից, բոլոր շախմատիստները, մեր պետական մարմինները, ֆեդերացիան շատ կոշտ էին արձագանքել այդ որոշմանը Չեսկոմի, եւ բոլորս մեղադրում էինք Չեսկոմին, որ դա իրենց խալն է եղել, իրենց սերվերի խալն է եղել, եւ շատ կոշտ արձագանքներ է եղել, եւ նույնիսկ մտքեր է եղել, որ դատական հայց այն ժամանակ պետք է սկսվի։ Միգուցե այդ ժամանակվանից Հայաստանի հանդեպ կամ շախմատիստների հանդեպ որոշակի դրամատրվածություն է եղել, ինչը որ վերջի վերջո, այսպես ասել, տապվեցին գլխին, բայց ոչինչ, ես հեշտ հանձնվողներից չեմ եւ մենք կապացուցենք մեր արդարությունը եւ կփորձենք հասնել հանրային արդարության, հա, եւ հանրային ճանաչման, որ այս արցում հայկական արտիստները եւ մասնավորապես ես չենք խախտել ոչ մի կանոն, արդար ենք խաղացել եւ հետագան արդեն կտեսնենք։
Եթե թույլ տաք ես եւս որոշ հավելումներ, որտեղ իրոք թեման այնքան տարօրինակ է եւ ներմասնագիտական, որ շատ հաճախ ասենց առաջի տպավորությամբ հնարավորինս մանրամասներով չեն կարողան ներկայացնել։ Նախ ասեմ, որ այդ ժամանակաշրջանը, ինչպես Տիգրանը նշեց, կիսաեզրափակիչ, եթե կար գոնե մի նշուլ անգամ, որը հիմա տարածվում է, կասկած, ի՞նչն է հանգարում, որ այդ հետաքննության ժամանակաշրջանում իրականացվել եւ օրինակ եզրափակիչը խաղացվել, ասեն, գիտեք ինչ, խնդիրներ ենք տեսնում, այս ժամանակ տվեք, մենք այս որոշումը անենք, օրինակ 3 հետ օրը հետո ենք խաղալ, օրինակ եմ ասում, այսինքն առավազն տեխնիկական դաշտում այս հնարավորությունները կային անելու, այսինքն հիմա խոսել կիսաեզրափակիչ փուլի ինչ որ հիպոթետիկ վարկածների մասին առավազն անլուրջ նման լուրջ կազմակերպության կողմից։ Երկրորդը, ասած ճիշտ նստեց իմ գործընկերները, երբ որ ամերիկյան թիմը այդ ներդրումներով իրենց բավականաչափ մեծ կապիտալով ներդրված թիմի մասով, հա, աշխարհի առաջ այստեղ այս օլիմպիական հավաքականներ խաղում, պարտվեց ցոս ցանցերում ավտոմատ սկսվեց տարատեսակ վարկածների քննարկումը։ Ես հիմա կնշեմ այդ վարկածները, որոնք երևի հիմք են հանդիսացել այդ ճնշումը Չեսքոմի վրա, որ դրանով էլ պայմանավորված էս որոշումները կայացվելա։ Քննարկում 1. Տիգրան Պետրոսյանը անթատ ներքև է նայում։ Գներեք էլի, ներքև է նայում, այդ կարող եք դուք ասել, հլը մյա ցույց տու այդ ներքևը ինչ կա, որ նայում ես։ Ես անձամբ փորձել եմ Տիգրանից հարցնել, երևի տեղյակ չեն մեր գործընկերները, բայց շախմատային աշխարհը գիտի, Տիգրան Պետրոսյանը առանց մկնիկ է խաղում։ Խաղում է թաչփադով, եւ որ թաչփադով ես խաղում, սովորաբար պետք է ներքև նայես, որ ճիշտ սեղմես։ Այսինքն կամայական հարցի մասով եթե ունես կասկած, առավազն այն մարդու իրավունքների տեսանկյունից պաշտպանված երկրները փորձում են երկրորդ կողմի կարծիքը լսել, հարցնել, միգուցե այդ ստացած պատասխաններից բավարարված լինել։ Միգուցե չէ, բայց առնվազն տեղի կլինի, երբ որ դու լսես դիմացինի կողմից։ Մյուսը, էլի մեր ամերիկացի շախմատիստ նույն Սոմ եւ այլն ասում են, այն լավ կլինի, որ հետևից կամերա դնեն։ Ես ինքս, ի դեպ այդ հատվածն եմ որպես մենեջեր, երբ որ դեր այս ֆիլմ չեր խաղացվել որևէ պարտիա, ամեն մի մենեջերի խոսացնում էին ընդհանուր երևույթների մասին, զարմանալու են բոլոր տեղերը, որտեղ ես Չեսքոմի այս արված վարկագիծը եւ կանոնները քննադատել եմ, դրանք կտրված են եւ եթեր չեն գնաց, այսինքն իհարկե ողջ 40 րոպեանոց հարցազրույցից կտրտելով ստացել եմ 5 րոպեանոց հարցազրույց, որտեղ այսին ինչ որ կնշեմ չկա, բայց իհարկե այդ նյութերը ունեն, կարող են հրապարակել ամբողջությամբ տեսանյութը, դուք կտեսնեք, այսինքն ով հետաքրված է կտեսնի։ Ես ինքս առաջարկել եմ, որ եկեք, քանի որ արցանց է հիմա, նախկինում մենք մեր ուժը ապացուցում ենք արցանց, գնում ենք եզրափակիչ, ցույց ենք տալի բոլորի աչքի առաջ, այ որպեսի տարատեսակ որևէ թմի վրա խոսակցություններ չլինի, ֆորմատը հենց այդպեսին է, քանի որ կորոնավիրուսով պայմանավորված։ Ի սկզբանե նախատեսվում էր, որ Նորվեգիան պետք է ընդհանր այս մրցախա, եւ մենք բոլորս հնարավորություն կունենայինք նաեւ իրական կյանքում ապացուցել։ Որոշում կայացվեց, որ արցած, ես ինքս առաջարկել եմ, ասել եմ, եկեք մի քանի հատ կամերա դնենք, ընդհանուր միջև մի հոգի լինի, ամեն մեկի հետևը կանգնած, որ արցած ռեժիմով նաեւ ցույց տա ողջ գործընթացը։ Իսկ մենք պատրաստական ենք եղել նաեւ ընդհանուր միջև կանոնների հավելյալ փոփոխությունների։ Հիմա եթե կազմակերպիչները հարկեն համարել սահմանափակվել այն բոլոր գործիքակազմով, ինչը անում են, կներեք, դա էլի մեր հարցը մեր դաշտում չի։ Դու կազմակերպիչը ինքնա մրցաշարը կազմակերպում, ինքնա պատասխանատու ապահովել անվտանգության բոլոր կանոնները, եւ եթե տեսնում ես շեղում, այո, այնտեղ հենց կանոնակարգով գրած է, որ կամայական պահի կարա դադարացնի, ասում է ցույց տու ինչա կատարում, քես ներքև նայում, հա, օրինակ եմ ասում, ինչ կա սեղանի վրա, հələ դալիճը ցույց տու որտեղ ես դու խաղում, հա, իսկ համակարգի ընդհանրապես դոստուպը միանգամից, իսկ մաչը համակարգի չամբողջա կառավարումը տեղափոխվում է իրենց դաշտ։ Երկրորդ կիսաեզրափակիչը ասի, երրորդը, նայեք, հիմա որ մենք արցանց շախմատը նայում ենք այս վերջին շրջանում, հատկապես Չեսքոմի, մեր լավագույն տաղանդավոր շախմատիստներից մեկը Հայկ Մարտիրոսյանը պարբերաբար հաղթում էր, պարբերաբար անհիմն, հա, առանց ամեղության կանխավարկածը հաշվի առնելու եւ այլն, բոլորը գրում են, ասում են, այ որ Հայկ Մարտիրոսյանը ուժեղներին հաղթում է, ուրեմն ինքը մի բան այն չի, անարդարացի է, եւ մարդուն ընդուփ հասել ենք նրան, որ աշխարհը հրճակ գրոսմայստերները առանց որևէ ապացույց ունենալու սկսում են տարատեսակ լուրերով կամ ուղակի կամ ուղակի էլ հենց անունը հնչեցնում են, ասում են Հայկ Մարտիրոսյանը բանը հաստատ անարդար է խաղում, այսինքն ասում են գործ ունենք հասկանալի է, չէ՞, որ ուղղորդված որոշակի շարժման հետ, եւ եթե Չեսքոմը օրինակ
ապացույցներ ունի, որ համենայնպես ապացույցն է, որ Հայկ Մարտիրոսյանի անվան հետ կապված որևէ բան չկա, այսինքն Հայկ Մարտիրոսյանը ամեղ է, բայց ինչի՞ չի նախաձեռնում այդ նույն գործընթացները եւ ասի, խնդրում եմ այսուհետեւ այս մարդկանունը չհոլովել, որտեւ գիտեք ինչ շատ հեշտ է սոցիալական ցանցերում ինչ որ մի այսպես պատկերավոր ասած, հա, ոչկա գլորել մի թմի հասկանալի դրդապատճառներով, Տիգրանը արդեն խոսեց հայկական թիմի նկատմամբ ի սկզբանե ունեցած այսպես ասած մաղձը, շատ հեշտ է այս թիմի անունը վարկաբերել եւ որևէ մեկը պատասխանատվություն չի քրում, ընդհուպ միջև այդ մեր մասին պատմող այսպես ասած հոդվածի տակ կոմենտներ են գնում եւ չես տնօրինությունը չես կոմնում, բայց ինչի՞ չես կոմը, չի ասում կներեք էլի ներքև նայելը բան չի, ինչի՞ է կարած փաստերի այս մարդկանց վրա խոսում, տարատեսակ անուններ են գնում, տարատեսակ, եւ վերջի բանը ես կարող եմ ասել, կներեք էլի արցան շախմատը լավ է, բայց ես էլ եմ գտնում, որ ամենակարևոր ինդիկատորը դա ինչ որ առումով նաեւ իրական ռեժիմում հաղթանակներն են։ Մենք խոսում ենք մի մարդու մասին, ով պատմություն է կերտել, ով օլիմպիական չեմպիոն է, ով ինչպես նշեց, ուղակի արցանց շախմատի ռեժիմով կարողացել է բազում մրցաշարերում հաղթանակներ տոնել։ Եվ հետևաբար տրամաբանական չի, երբ որ մարդը պատմություն կերտած, թիմի ինչ որ արկածախնդրությունների, անիմաստ բաների, իդեպ էլի այդ այսպես ասած ոնց ճիշտ ձեր երեխայական, հա, ավելի ինձ մեմ ձևակերպեմ, երեխայական հիմնավորումներ, այ ասում են Տիգրան Պետրոսյանը կարողանայի դեմ կարողանի պաշտպանություն խաղաց, ինքը միշտ խաղում է պիրծուֆինցը, ուրեմն մի բան այն չի, խիա ինքը կարողանի պաշտպանություն խաղաց, այս սուտի փորձագետներին կամ այսպես ասած այսպես օթից պատալու առաստաղի մեթոդ կիրառողներին ասեմ, միգուցե ծանոթանան օրինակ Հայաստանի Երևանի շախմատի գավաթը, որը որ Երևան շախմատի ֆեդերացիան կազմակերպեց, Տիգրան Պետրոսյանը խաղում էր Զավեն Անդրեասյանի դեմ, էլի խաղացել էր այդ նույն սկզնախաղը կարողանի պաշտպանությունը, որը որ խաղացել էր նաև ստեղ, այսինքն ընդհուպ հասել ենք այս կարգի ինչ որ ծվի մեջ կեղտ մանգանու գործընթացների, սա է եղել ողջ պատմությունը, ես կներեք եթե ավելի մանրամասներ ասեցի, եւ հասկանալու որ կներեք ամեն պահի կարող է քաղաքական այլ իրենց ֆավորիտը երբ որ չեմպիոն չդառնա, նման կարգի դամոկլյան սուրը լինի կամ հայական խաղացողի մասով, ես նշեցի օրինակ հիմա անհիմն Հայկ Մարտիրոսյանի անունը, բա ուղղակի այդ մարդու բարոյական վնասը փոխհատուցելու, հա, որ ստերության տարածվում, այս բոլորը հաշվի առնում ես ինքս եմ որոշել, որ այսուհետև եթե ներողություն չխնդրվի մեզանից, մենք չենք մասնակցի այս խեղկատակությանը։ Որոշումը կա, եթե չլինի ներողություն թիմը չի մասնակցելու, թիմը այս մրցաշարին չմասնակցելով ինչ որ բան կորցնում է։ Դե իհարկե մրցաշարը լավն էր, ինչ խոսք, այսինքն հետաքրքիր էր, տարբեր երկրներ ակումբներ էին ձևավորել, դա ուժեղագույն շախմատիստներ էին մասնակցում, տեղում ամիսներ խաղում ես, ինքը զուտ ֆինանսապես ոչ մի առանձնապես հետաքրքրություն չկա, ինչպես գիտեք առաջին մրցանակը 20,000 ամերիկյան դոլարա, որը որ մենք էլ որոշել էինք ամբողջ թիմի վրա բաժանել, այսինքն այնտեղ դեռ մինչև եզրափակչի մասնակիցներ կան եւ այլն եւ այլն, այսինքն 6-7 ամիս խաղալ ես եւ վաստակել ընդհանրենք 2000 դոլար կամ 3, դա ինքներդ եք հասկանում, առանձնապես հետաքրքրություն չունի, զուտ process-ներ հետաքրքիր եւ շախմատ ենք խաղում, մեր սիրած գործն է, մեր սպառվունքն է, մեր մասնակիտությունն է, եւ փորձում ենք իհարկե ինչ որպես սպորտսմեն հաղթել ամենտեղ, որտեղ մասնակցում ենք, սա զուտ մրցաշարի կարևորության եւ հետաքրքրության առումով մենք կկործնենք մի նմանատիպ մրցաշար, ինչ վերաբերվում է ինչ կկործնեմ, ինչպես արդեն ասեցինք, տեսեք, ստեղ հարցը միայն այդ մրցաշարին այսուհետ մասնակցել չմասնակցելը չի, կամ իմ այդ կայքում խաղալ չխաղալը չի, ինձ շատ այլ կայքեր կան, որտեղ ես կարող եմ իմ ժամանցը ապահովել, այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ արդեն անձամբ իմ անունն է հոլովել, ես էլ ունեմ, ինչպես կարող եք կռահել, բազմաթիվ հետևորդներ, ֆանատներ, աշակերտներ եւ այլ եւ այլն, որոնք բոլորը տեսնում են, որ այսօր ինչ է կատարվում, ինչ
ինչ կասկածանքներ կան, հա, այսպես, բնականաբար մեծամասնությունը նույն կժպտա կանցնի առաջ իմանալով ինձ, բայց կգտնվեն մարդիկ, ովքեր մի գուցե եւ սկսեն մտածել, որ մի գուցե դա տեղի ունեցել, ամեն դեպքում սա իմ անվան հետ արդեն կապված եւ այդ իսկ պատճառով ես վճռական որոշել եմ, որ հետագա քայլերի պետք է գնամ, թե ուր կկարողանամ հասնել, դա արդեն իրավական պրոցես է, ես այդքան իրավաբանական կրթություն չունեմ, չեմ կարող ասել, բայց միանշանակ հմուտ իրավաբաններ կվարձենք եւ կփորձենք մաքսիմալ առաջ գնալ։ Իհարկե աշակերտները արդեն կսկսեն մտածել, արժի այս մարզիչի մոտ գնալ, թե չէ, հազարավոր մարդիկ, ովքեր հավատում են շախմատ իմ խաղալուն, հիմա կարողա նրանցից ոմանք հիասթափվեն, ամեն դեպքում սա քայլ է արվել, որի պատասխանը տրվելու է։ Ինչ ասեմ, կարող եմ միայն ասել, որ տեսեք, օրինակ նույն եզրափակչում մեր թիմում օրինակի համար խաղում էր հնդիկ շախմատիստ տրավմակը, որը որ ինձանից շատ ավելի թույլ է ուժով, դա համ գործակցով, համ արդյունքներով, ամեն ինչով ասում է, նույն ռաունակը բերեց բավականաչափ միավորներ նույն շախմատիստների նկատմամբ, հա, այսինքն եթե ինձ հաջողվեց հաղթել մի քանի խաղավել, նա 50%-անոց արդյունք չէ՞ կարծում։ Չէ, մեկ բերեց, բայց կիսաեզրափակչում տեսա։ Ուզում եմ ասեմ, եթե նրանք ասում են, որ դու գիտես ինչ կա, դու ուժեղ շախմատիստի հետ էիր խաղում, ոնց կարող էր դու նրան հաղթել, այդ մեր թիմում բոլորն էլ ավելի թույլ էին, քան թե իրենց հակառակորդները։ Բա ինչի են մնացած հարցերը, մնացածի մոտ, ստեղ ուղղակի մի քիչ երևի ուրիշ նախապատմությունն էլ կա, ինչպես ասեցի, հայկական շախմատիստների դեմ եւ այլ, որովհետեւ այդ կոմենտների տիրույթ, եթե իջնենք, բոլորը խոսում են, որ հայ շախմատիստները դա արդեն վաղուց կասկածի տակ էին եւ այլ, բայց ուզում եմ ասեմ, որ դա ընդհանրապես խոսքեր է, հիմա եթե մտնենք այսօր Facebook այսօրվա դեպքերի հետ կապված նայենք, բնականաբար 80%-ը ինչ-որ մարդկանց անձնական կարծիքներ են ունելու այդ կոմենտների տեսքով, որովը հիմնավորում երբեք չի եղել ոչ մի հայ շախմատիստի նկատմամբ, հա, էական այդ հաստատված հիմնավորում, ինչպես եւ չկա եւ չէ կարող լինի իմ անձի հետ կապված։ Այնպես։ Եթե թույլ տաք, ես այս հարցի մասով մի փոքր պարզաբանեմ, որտեղ այնուհետև թիմի մասին, հասցված վնասի մասին եք խոսում։ Նախ նորից եմ, այս շատ կարևոր է շեշտել, մենք մեր անունը Համբավը վաստակը ձեռք ենք բերել ոչ միայն առցանց, այլ նաև իրական ռեժիմում գնալով մրցելով այդ թիմներ հենց այս նույն ամերիկյան թիմի հետ եւ հենց ամերիկայում հաղթելով նրանց իրենց հանդիսատեսների առջեւ բոլոր հնարավոր բավերապայմանները ապահոված վիճակում, սա համար մեկ։ Երկրորդը, թիմի վնասի մասին խոսել, շատ կարևոր է թիմի կառուցման ռազմավարությունը, ինչ ենք մենք անում։ Գիտեք, որ շախմատային աշխարհը հատկապես ներկայումս ունի մի քանի գեր մրցաշարեր, որոնք վերստեյության ընտրյալների համար, այսինքն մի էլիտար 20 հոգի շախմատիստ հավաքվում են, իրար հետ խաղում են, մշտապես խաղում են, մնացած շախմատիստները որպես կանոն ինչ որ շատ մեծ դժվարությամբ են կարողանում այս փուլի մեջ ընկնել, եւ Հայաստանը լինելով ավանդաբար շախմատային երկիր ունի մի շարք երիտասարդ տաղանդներ։ Այս թիմի կառուցման հիմքում հենց ընկած է եղել նա, որ մենք կարողանանք հնարավորինս այս երիտասարդ շախմատիստների մասին ճանաչելի դարձնենք աշխարհին։ Այսինքն մենք ամեն տարի ընդգրկում ենք առնվազն 1 երիտասարդ հոստումնալիս շախմատիստ, որը իմ կարծիքով որպես մենեջեր, ես եմ թիմի ընտրությունը կատարում, որը իմ կարծիքով թերագնահատված է իր պոտենցիալը, եւ ինքը հնարավորություն է ստանում այդ մոտիվացիաս լինելով, որպեսզի ցույց տա աշխարհին իր իրական ուժը, ինչպես առցանց, այնպես էլ իրական շախմատի կյանքում ցույց է տալիս, որ այդ նույն աշխարհի հրճակ շախմատիստները այնքան էլ սարսափազդու չեն, եւ ինքը բավական իրենք բավականաչափ մեծ մրցունակություններ եւ կարող են պայքարել աշխարհից լավագույնների հետ։ Սա է եղել թիմի կառուցման ռազմավարությունը։ Հիմա կորուստների մասին ակնհայտ է, որ առնվազն այս մասը, որը հնարավորություն են ձեռում, որ մենք ճանաչելի դարձնենք մեր երիտասարդ շախմատիստներին, որոնք շատ հաճախ դաս մեծ մրցաշարի հրավերներ չեն ստացում, այս մասով իհարկե ես գիտակցել եմ, որ երբ որ ես դադարեցնում եմ սա, որոշակի կորուստ կլինի, բայց այն կներեք, իմ համար շատ ավելի մեծ կորուստ կլինի, երբ որ անհիմը առանց որևէ հիմնավորվածությունի, ինչ որ սոցիալական ցանցերում իրենց առաջատար շախմատիստների, այսպես կոմենտների կամ կարծիքների հիման վրա
որևէ մեկին մեղադրանք արինում։ Հետևաբար կարծում եմ, որ իմ որոշումը որպես մենեջերի սիարք է քննարկել եմ իմ թիմի անդամների հետ իմ որոշումը, եւ ես գտնում եմ, որ ճիշտ է, եւ ժամանակը ցույց կտա, որ մենք իրավացինք, եւ այս որոշումը նաեւ կարծում եմ կնպաստի, որ ավելորդ խոսակցությունները եւ ավելորդ, այսպես ասած, չեսքոմի հետաքննական գործիքակազմի մասով այսպես պոպուլիզացիան նաև կապացվի, որ այդքան էլ այդպես չի եւ շատ ավելի հաճախ անհիմը մեղադրանքներ լինում, քան որևէ հիմնավոր, որտեղ ես ձեզ ասացի։ Ներքև նաև, չգիտեմ, խոսակցության ընթացքում կամ քայլերի ընթացքում շվացնել, խոսել, ինքդ քեզ եւ այլն, ամեն ինչ կարելի է գտնել, ասել այս եթե կա, ուրեմն կարող ես հասկացել։ Շնորհակալություն շատ, ձեր գործային հաջողություն ավարտենք։ Շնորհակալություն։